Բարև ձեզ, բարեկամներ, ուրախ եմ ողջունելու մեր բոլոր հեռուստադի տողներին։ Կիրակի իսկ դա նշանակում է, որ բաց TV եթերում նորից առիթ ունեք հանդիպելու նախկին ռեժիմի TV1 քաղաքանտարկյան հասարակական գիտությունների դոկտոր հրապարակախոս Արկադի Վարդանյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, պարոն Վարդանյան։ Շնորհակալ եմ։ Լավ եմ։ Դիմանում եք այս սրընթաց փոփոխությունների։ Շատ հետաքրքիր է իհարկե։ Ուշ-ուշով հետևում եմ, բավականին հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում եւ իհարկե այսօր կարծում եմ հենց այդ մասին են խոսելու ենք։ Այո, ես պիտի ասեմ, որ եթե դուք եք նկատել, վերջին շրջանում Ռուսաստանի Դաշնությունը դառնում է նախկին ռեժիմի մի շարք կարկառուն դեմքերի երկրորդ հայրենիքը, տարբեր պատրվակներով երկար տարիներ մեր ժողովրդի հարստությունը լափած մարդկանցից ոմանք այժմ փորձում են տեղավորվել Ռուսաստանի Դաշնությունում, ոմանք անգամ նույնիսկ քաղաքացիություն խնդրելով։ Դե ես հիշում եմ անցյալ մեր հանդիպմանը մենք անդրադարձել ենք այդ թեմային, բայց հիմա տեսնելով թե ինչպիսի զարգացումներ են տեղի ունենում այդ ձեր ասած հարցի շուրջ, մեկ-մեկից մոտ գիտեք ինչ միտք է արթնանում, որ գուցե Ռուսաստանը փորձում է այդ հանցագործներին հավաքելով յուրատեսակ այսպես վտարանդի կառավարություն ստեղծել Հայաստանի այնտեղ Մոսկվայում։ Հնարավոր է նաև այդպիսի լուծում ստացվի, բայց ամեն դեպքում իհարկե դա մեզ համար նորություն չէ։ Տարիներ առաջ մենք հիշում ենք, որ Միխայել Սահակաշվիլի իշխանության գալուց անմիջապես հետո Վրաստանից Աջարեից ճողոպրեց տխրահարճակ Ասլան Աբաշիձեն իր որդու հետ միասին, որին ինքը 24 տարեկան հասակում դարձել էր Բաթումի քաղաքապետ։ Եվ մենք հիշում ենք, թե ինչպես Լուշկովը հատուկ ինքնաթիռ էր ուղարկել եւ կարողացան վերջին պահին փախցնել Աբաշիձեին։ Նույն եղանակով փախցրեցին նաեւ Ուկրաինայի ռուսամետ, այսպես ասենք, նախագահ Յանուկովիչին, փախցրեցին Ռաստով, եւ դա զարմանալի չէ։ Իհարկե, բոլոր նրանք, ովքեր ժողովրդի դեմ կատարել են ծանրագույն հանցագործություններ, ինչպես դուք ասացիք, լափել են ժողովրդի հաշվին, թալանել են, կեղեքել են, նսեմացրել են մարդկանց արժանապատվությունը, ոտնահարել են օրինական իրավունքները եւ այլն, նրանք բոլորը ապաստան են գտնում Ռուսաստանում։ Այնպես որ Ռուսաստանը յուրահատուկ ճամբար է դարձել այդ հանցագործների համար, թե ինչ են դրանց հետ անելու ես չգիտեմ, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ ռուս չինովնիկները այդտեղից բավականին օգտվում են, որովհետև դժվար է պատկերացնել, որ Մեհրան Պողոսյանի նման կարկառուն հանցագործին հենց այնպես կալանքը ուրեմն փոխարինեն տնային կալանքի, այնտեղ լավ էլ փող են կերել ռուսները, ռուս կաշառակերները, դրանով ոչ մի կասկած չկա, եւ չի բացառվում, որ մի քանի տասնյակ միլիոն դոլար ստանալու պես նրան կարող են նաեւ քաղաքական ապաստան հատկացնել, ոչ ոք չի զարմանա դրա համար։ Անցյալ անգամ էլ ես ասացի, որ սպասվում է շուտով մոտ ժամանակները սպասվում է նաեւ Մադուրոյի փախուստը Վենեսուելայից, նա նույնպես ապաստան կգտնի Ռուսաստանում, մի շարք այլ այթվում նա մեր հայ հանցագործները, հայաստանի քաղաքացի հանցագործները, ես նկատի ունեմ Բուլկի Արամին օրինակ կամ Չորնի Գագոյին կամ չգիտեմ ում, շատերն են, չէ՞, այսօր Հայաստանի սահմաններից դուրս ճողոպրել են եւ փորձում են խուսափել պատասխանատվությունից։ Բայց երկրագունդը կլոր է, ուր պիտի փախչեն, փախչելու տեղ չկա։ Եվ այսօր, վաղը, մյուս օրը միևնույն է, պետք է պատասխան տան։ Ցավալի է, միայն գիտեք ինչ հանգամանքն է ցավալի, որ
իրենց գրպած գողացած փողերի բավականին մեծ մասը շռայլելու է այս եւ այն կողմ, ուրեմն կարգավիճակ փոխելու համար, ապաստան ստանալու համար եւ այլն, մենք հովաղը չենք կարողանալ Ռուսաստանի չինովնիկներից պահանջենք կաշարքի տեսքով ստացված տասնյակ միլիոնավոր գումարներ. Դա է ափսոս. Ափսոս է ինչպես նաև այն, որ Քոչարյանը այս վերջին մի քանի շաբաթների ընթացքում ինչքան փողեր ծախսեց, պատկերացնում եք, մեկի երկուսի փոխարեն նա ունի 5 փաստաբան, որոնցից յուրաքանչյուրը հաստատ կլորիկ գումար է ստացել և շարունակում է ստանալ. Նա հավաքագրել է այդ տարբեր տեսակի թափթփուկներ բոսյակներին, ինչ որ հավաքներ է կազմակերպում իրեն պատկանող հյուրանոցում, այդ թվում նաև դատարանի կողքին, մուտքի առջև և այլն. Եվ այդ ամենը գումարներ է պահանջում, ինչպես նաև մեդիա ուրեմն տարածքում իր բավականին այսպես ազդեցիկ քայլերը հերուստալիք է ձեռք բերել, որքան գիտենք 5-րդ հերուստալիքը, դե այս գումարներն են ափսոս ուղարկել, այս գումարներն են ափսոս։ Բայց նկատել եք, չէ՞, որ վերջին շրջանում իրոք բավականին ակտիվացել են երկրորդ և երրորդ նախագահները, չնայած դուք նրանց երբեք նախագահ չեք էլ անվանում։ Չէ, իհարկե նրանք նախագահներն են, նախագահներ չեն, նրանք շարքային ժուլիկներ են, աճպարարներ, գողեր, թալանչիներ, մարդասպաններ։ Եվ դա բնական է, իհարկե, պետք է պաշտպանվեն, չէ՞, իսկ ինչպես գիտեք, ամենաազդեցիկ պաշտպանությունը, ամենաարդյունավետ պաշտպանությունը դա գրոհն է, և նրանք փորձում են գրոհել։ Դե իրենց շուրջ հավաքված թափթփուկները, փողոցային բոսյակները, էժան կոպեկներով ծախվող այն մարդիկ, ովքեր չունեն ոչ արժանապատվություն, ոչ թասիբ, ոչ նամուս, այսինքն ամբողջ այդ չակերտավոր բանակը, որը բաղկացած է ընդամենը մի քանի հարյուր ծախու թափթփուկներից, իրականում ես կարծում եմ, որ ղեկավարվում է Սերժիկ Սարգսյանի կողմից։ Ես ինչու եմ այդպես ասում, ես երկուսին էլ անձամբ լավ ճանաչում եմ, ինչպես Ռոբիկին, այնպես էլ Սերժիկին, առիթ եմ ունեցել բազմիցս նրանց հետ հանդիպելու, զրուցելու, և ի տարբերություն կիսագրագետ Ռոբիկի, որը ինչպես հիշում եք համալսարանի ամբիոնից հանդիպելով ուսանողներին հատարել էր, որ ինքը կարդալ չի սիրում, Սերժիկը մի քիչ ավելի այսպես ճարպիկ է, խորամանկ է և խելացի է, և շախմատի սիրահար լինելով, իհարկե կարողանում է քայլերը հաշվարկել, այնպես որ այդ ամբողջ թատերական ներկայացումները, որոնց մենք ականատեսնենք այսօր, ես կարծում եմ, որ տեղի են ունենում Սերժիկ Սարգսյանի ռեժիսուրայի ներքո, նա է ղեկավարում այդ ամենը, բայց միևնույն է, գիտեք, ես մտածում եմ, որ մի Սերժիկ չլինի, մի քանի Սերժիկ լինեն, և որքան էլ խորամանկ լինեն, միևնույն է, այսպես համազգային ատելությունը, մեր ամբողջ ազգի ճնշող մեծամասնության ատելությունը, որին նրանք արժանացել են այդ 20 տարիների ընթացքում, հնարավոր չէ հաղթահարել, և փաստացի իրենց այդ շարժումները, ամենօրյա հերթական այդ հաջորդ քայլերը ցույց են տալիս, որ այս Սերժիկի տերմինալոգիայով ասենք, որ իր համար հասկանալի լինի, որ իրենք հայտնվել են ցուկցվանգի վիճակում, այսինքն հավանաբար շախմատասերները գիտեն, թե ինչ է նշանակում ցուկցվանգ, այդ երբ հերթական ցանկացած հաջորդ քայլը ավելի է վատթարացնում շախմատիստի վիճակը, ուրեմն տախտակի վրա իր ֆիգուրների վիճակը, այնպես որ սա իհարկե բնական է, այլ կերպ հնարավոր է չէր պատկերացնել իրենց շարժուձևը, իրենց արձագանքները, իրենց պահվածքը, ինչպես նաև բնական է, որ որևէ հեռանկար չունեն, որևէ հեռանկար չունեն, դա ուղղակի այսպես գիտեք ինչ մանր մունր մուտիլով կեքա, որ սրանք անում են, փորձելով ժողովրդին հիասթափեցնել, ինչ-որ տարաձայնություններ սերմացնել մեր հասարակության մեջ,
Բայց ես կարծում եմ, որ մեր հասարակությունը ճնշող մեծամասնությամբ ողջամիտ մարդիկ են, եւ ամենակարևորը այն բոլոր հանցագործությունները, որոնց մեջով մենք ստիպված ենք անցնել այս վերջին գրեթե 30 տարիների ընթացքում, բոլորին շատ բավականաչափ խելոքացրել են եւ մոտեցրել են ողջամիտ դատողությանը, այնպես որ առանձնապես մտահոգվելու ես չեմ տեսնում որևէ պատճառ։ Իհարկե, ես ձեզ հետ համամիտ եմ։ Անկեղծ ասած, երբ վերջերս նայում էի երկրորդ նախագահի ելույթը, ոգևորված ձեր ասած այդ 200-300 մարդկանց առջև, ես հասկացա, որ ես պետք եմ այս ժողովրդին, պիտի վերադառնամ, միասին պիտի մենք շարունակենք մեր պայքարը, պայքարը թե թալանը։ Դե ես իմիջալոց այդ կադրերը տեսա եւ ինձ մոտ քմծիծաղից բացի դա ոչինչ չառաջացրեց։ Այն որ այսպես քայլվածքով եկավ, մտավ ինչ որ ողջունեց հավաքված այնտեղի համակիրներին, չգիտեմ ինչու օպերատորները չկենտրոնացան այդ համակիրների դեմքերի վրա, որովհետեւ համոզված եմ, այնտեղ որևէ պարկեշտ կամ հայտնի դեմք դուք չէիք տեսնի, ոչ մեկդ։ Այդ նույն այդ Հավայի Իքիբիր մասանը, էլի, որ Ռոբիկ Քոչարյանը կարողանում է հավաքել, եւ այդ իրաշարժ ու ձևներ խոսում է այն մասին, որ սա արդեն վերջին ելույթն է, վերջին գաստրոլն է Ռոբերտ Խաչատրյանի թատերական, այսպես բեմում, թատերաբեմում Ռոբերտ Քոչարյանի, այո, Ռոբերտ Քոչարյանի։ Չէ, Խաչատրյան ասած։ Չէ, Քոչիկի, Քոչոյի, այսպես ասեն, Քոչոյի։ Ես Քոչոյին ինչպես ընկալում էի, բազմիցս ասել եմ, ոչ թե որպես քաղաքական գործիչ, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ կամ չգիտեմ պայքարող քաղաքական դեմք եւ այլն, այն թամերը որպես թունավոր եւ անպետք առարկա, որը պետք է դուրս շպրտվի եւ մեր հիշողությունից, եւ մեր պատմությունից, եւ մեր հասարակությունից, եւ հայտնվի այնտեղ, որտեղ նա իրեն այնքան էլ լավ չի զգում, ինչպես երևում է, չնայած միշտ ասում էր, որ միակ տղամարդն է եւ այլն, բայց չկարողացավ իրեն տղամարդավարի պահել եւ չի էլ կարողանա, որտեղ նա միշտ վախկոտ է եղել, վախկոտ, եւ մեկ անգամ եւս կրկնեմ, եւ հավիխ էլ կունեցող իր յուրաքանչյուր քայլը ավելի ու ավելի խորն է իրեն մցնում թակարդի մեջ։ Այնպես որ ես ողջունում եմ, թող Ռոբերտ Քոչարյանը հարցազրույցներով հանդես գա, ինչ որ հանդիպումներ ունենա, հայտարարություններ անի, յուրաքանչյուրը ջուր է լցնում մեր ջրաղացի վրա, այսինքն մեր ասելով ես նկատի ունեմ հայ ժողովրդի ջրաղացի վրա, որը անհամբեր սպասում է, սպասում է այն դատավճռին, որին ինքը արդեն վաղուց, որը ինքը արդեն վաղուց վաստակել է այդ առարկան։ Այդ թվում նաև Սերժիկ Սարգսյանը, ես կարծում եմ, որ Սերժիկ Սարգսյանի օրերն էլ պետք է որ հաշված լինեն, որովհետև այն ամենը ինչ տեղի ունեցել մասնավորապես մարտի 1-ին 2008 թվականի, չէր կարող տեղի ունենալ առանց Սերժիկի մասնակցության, չէ՞ որ նա այն օրերին վարչապետ էր, չէ՞, նա կողմնակի ինչ-որ դիտորդ չէր։ Այսպես որ իր ձերտներ, մատերներ են խառեց, արոնաթաթախ մատերը նույնպես իրենց դերակատարությունը ունեցել են։ Դե տեղյակ եք, չէ՞, որ Ռուսաստանը պահանջարկ ունի նման մարդկանց եւ ասում են նրանք չգիտեմ երկուսով կամ երկրորդ նախագահ պատրաստվում են բուժումների գնալ Ռուսաստան։ Լսել եք նման տարբերակ։ Ընդհանրապես Ռուսաստանը շատերին բուժելու շատ մեծ կարիքներ ունի։ Ես հիշում եմ, այնտեղ մի հերուստա լրագրող կար, որը այսօր արդեն դարձել է պետդումայի նախագահի փոխնախագահ, Տոլստոյ ազգանունով։ Նա էլ էր միշտ ասում, սպառնում էր մեր Բալթյան երկրներին, նախկին սոցիալիստական ճամբարի երկրներին, որ Ռուսաստանը իրենց կազատագրի եւ կբուժի։ Դե հիմա սրանք էլ երևի բուժման կարիք ունեն, որովհետեւ ի սկզբանե
հոգեկան հիվանդ են եղել միշտ, որովհետև առողջ դատաղություն ունեցող մարդը երբեք չի արգրավի որևէ օտար երկրի ուրեմն հատուկ ճարայությունների որպես գործակալ և երբեք չի գործի իր հայրենիքի դեմ, դավաճանությամբ չի զբաղվի։ Ովքեր որ զբաղվել են այդ գործնեությամբ, նրանք իհարկե վատարողջ մարդիկ են և պետք է բուժվեն։ Բայց մենք այստեղ շատ լավ բուժարաններ ունենք մեզ մոտ Հայաստանում, ասեմ ձեզ, այնտեղ շատ լավ բուժվում են ոմանք։ Եվ ես կարծում եմ, որ Ռոբիկն ու Սերժիկը նույնպես կարող են բուժվել այդ մեկուսարաններում և շատ լավ իրենց առողջությունը կարող են լավացնել այնտեղ։ Դե դուք մեկուսարաններում երկար տարիներ անցկացրած մարդ եք, լավ գիտեք։ Ծանոթ եմ, ծանոթ եմ։ Շատ լավ սանատորիա է և կարող են այնտեղ գնալ հանգստանալ, իրենց ստեղծած սանատորիաները։ Պարոն Վարդանյան, նկատել եք, որ բավականին հետաքրքիր զարգացումներ են գնում նաև մեր ազգային ժողովում, հատկապես այն երկու կուսակցությունները, որոնք իրենց համարում են ընդդիմադիր, որ կբարձրացնի իր մոռացել անունը Լուսավոր Հայաստանի մասին։ Այո, բարգավաճ Հայաստան։ Այո, և հետաքրքիր է, հաճախ են տպավորությունն ես ստանում, որ այս մարդիկ փորձում են ավելի կաթոլիկ Երևան, քան ինքը Ռոմի պապն է։ Դե գիտեք ինչի, Լուսավոր Հայաստանը իր շարքերում ունի գրեթե ամբողջապես կիրթ, զարգացած, բանիմաց, լավ դաստիարակված մարդիկ են այնտեղ ներգրավված և իրենց ընդդիմախոսությունը, որքան որ ես լսել եմ և փորձել եմ ընկալել, հիմնավորված է ողջամտության հիմքերի վրա, ես այդպես կասեի, որովհետև ցանկացած իշխանություն, դե մենք գիտենք, անսխալ իշխանություն չի լինում, և կայացած ժողովրդավարական երկրներում իհարկե իշխանությունից բացի կամ իշխանության հետ միասին պետք է գործի նաև ընդդիմությունը։ Ես կարծում եմ, որ Լուսավոր Հայաստանը այն կուսակցությունն է, որը ժամանակի ընթացքում կարող է այսպես դասական սկզբունքային ընդդիմություն դառնալ այսօրվա իշխանությանը։ Իսկ ինչ վերաբերում է բարգավաճ Հայաստանին, ապա ես միշտ ասել եմ, դա Քոչարյանի թունավոր այսպես երևակայության ծնունդն է այդ կուսակցությունը, և այն ստեղծվել է բացառապես սադրիչ գործողություններ կատարելու համար, այսինքն մուտիլովկա անելու համար, այսպես ասենք, ժողովրդի համար ավելի հասկանալի լինի։ Եվ որքան մենք տեսնում ենք ամբողջ այդ կուսակցություն կոչեցյալի պատմությունը, դժվար չէ համոզվել, որ սրանք միշտ եղել են նախ, մինչև հեղափոխությունը եղել են ուրեմն իշխանության կցորդ, կամ իշխանության մեջ, կամ իշխանության կողքին, պաշտոններ են զբաղեցրել, լափել են իշխանության հետ միասին, ՀՀԿ-ի, ՀՀՇ-ի և նախկին ՀՀՇ-ականների, ինչպես նաև Հոյիդայի, ինչպես նաև ՕՅԵԿ-ի, հիշում եք այդ տխրահարճակ կուսակցությունը, որը հիմա չգիտեմ, անհայտացել են, չեն երևում, ձայները չի լսվում։ Այնպես որ բարգավաճ Հայաստանը դա կուսակցություն չի, դա ուղղակի այսպես սադրիչ բնույթի, էլի եմ ասում, Քոչարյանի նախաձեռնությամբ ստեղծված ինչ-որ մի խմբավորում է, որի նպատակներն են ուրեմն ջուրը պխտորել, ձևացնել, թե իբրև իրենք ընդդիմություն են, չնայած երբեք ընդդիմություն որպես այսպիսին չեն եղել, և մի խոսքով սրանք տիկնիկային ինչ-որ մի կուսակցություն է, տիկնիկային, որի ամիջական ղեկավարը, ես դա պնդում եմ, Ռոբիկ Քոչարյանն է, քանի որ նա է ստեղծողը, նաև մինչ օրս ղեկավարում է։ Գուցե ակնհայտ դա չի երևում, վերջերս Գագիկ Ծառուկյանը մի քանի անգամ փորձել էր այսպես համոզել հասարակությանը և լրագրողներին և մեկնաբաններին, որ ինքը որևէ կապ չունի Քոչարյանի հետ, և
ազատման մեջ հայտնվելուց ամենջապես հետո որևէ անգամ ոչ հանդիպել է, ոչ զանգահարել է հեռախոսով եւ այլն, բայց ես երբեք չեմ հավատա Գագիկ Ծառուկյանի ասացներին, որովհետեւ նրա ասացների մեջ երբեք որևէ իմաստ չի եղել, երկարող լինել, եւ իհարկե ճշմարտություն նույնպես։ Ես գիտեմ, որ մի բան, որը ստեղծված է Հանցագործ Քոչարյանի ձեռքերով եւ նրա թունավոր երևակայությամբ, նա չի կարող անգործ մնալ։ Մանավանդ այս պահին, այս դարաշրջանում եւ այս ժամանակահատվածում, երբ որ ինքը հայտնվել է Մեղադրյալի աթոռին եւ ծանրագույն հանցագործությունների համար պետք է պատասխան դա, իդեպ ասեմ, որ մարտի 1-ը դա շատ չնչին այսպես տոկոսն է կազմում իր կողմից իրականացված հանցագործությունը, ինչ է մարտի 1-ը։ Բայց ամբողջ 10 տարվա ընթացքում մենակ մի հատ մարտի 1-ա եղել, մի ամբողջ շատ մեծ մարտի 1-ա եղել, երբ տրորվել է, ոտնահարվել է ժողովրդի բարոյահոգեբանական առողջությունը, հասվել է 0 աստիճանի, երբ որ մարդկանց սովորացրել են կաշարկ տալ, կաշարկ վերցնել, փողով հարցեր լուծել, ինչ որ խնամի, սանիկ, բարեկամ, մարեկամ, այդ ամբողջ մթնոլորտը Քոչարյանի ժամանակ է չէ՞ ստեղծվել։ Երբ որ մարդկանց մասնավորապես Երևանի կենտրոնի բնակիչներին ուրեմն շպրտել են դուրս, փողոցներն են գցել եւ մայրապետյանները այնտեղ դղյակներ են կառուցել, ինչ որ էլիտար շենքեր եւ այլն, եւ այսպես շարունակ։ Մենք բոլորս դա շատ լավ գիտենք, շատ լավ գիտենք, եւ մեր հիշողությունից դա չի ջնջվելու։ Որքան էլ վայրահաչեն, իրենց ոչինչ չի օգնի։ Իսկ հոկտեմբերի 27-ը, ես չգիտեմ, թե Սրատակից ո՞նց են դուրս գալու։ Դե Սրատակից ոչ այնքան սրանք պետք է դուրս գան, պետք է դուրս գան, որքան ես կարծում եմ Ռուսաստանը։ Այդ դուք ասում եք, Ռուսաստանը ինչու է այդքան ակտիվացել, չէ՞։ Ռուսաստանը չի էլ կարող չակտիվանալ, որովհետև այն բոլոր ապօրինությունները, ամենաթողությունը, զզվելի արարքները, սպանությունները, ծեծուջարդը եւ այլն, որոնք մենք տեսել ենք, որ մենք տեսել ենք մեր այսպես կոչված անկախության տարիներին, այդ ամենը թելադրվում էր Մոսկվայից, նախաձեռնվում էր Մոսկվայից, եւ այդ թվում նաեւ 27-ը, որովհետեւ եթե չսպանվեին Կարեն Դեմիրճյանը եւ Վազգեն Սարգսյանը, որոնք արդեն առաջնորդվում էին այլ գաղափարներով, երբ հասկացել էին, որ Հայաստանի զարգացման համար անհրաժեշտ է այլ ուղի ընտրել եւ ոչ թե նեոբոլշևիկյան պուտինյան քաղաքականության ուղին, դե իհարկե հասկանալի է, որ այդ մարդիկ պետք է վերածվեին եւ վերածվեցին։ Այնպես որ Ռուսաստանի համար էլ դա շատ մեծ վտանգ է ներկայացնում, ուրեմն հոկտեմբերի 27-ի բացահայտումը։ Իսկ հասկանալի է, որ մարտի 1-ի բացահայտումը անմիջապես շղթայաբար կբերի նաև հոկտեմբերի 27-ի բացահայտմանը։ Այստեղ որևէ կասկած չի կարող լինել։ Պարոն Մարտանյան, վերջին իրադարձությունների զարգացման ֆոնին որոշակի դրական տեղաշարժեր դատա իրավական համակարգում կամ նոր սահմանադրության հետ կապված հարցերի դատա իրավական համակարգում միակ դրական տեղաշարժը, որ ես արձանագրել եմ եւ տեսնում եմ, դա վետինգ կոչեցյալն է, այսինքն մաղով անցկացնելը առաջին հերթին իհարկե դատա իրավական համակարգը, եւ ոչ պակաս նշանակություն ունի նաեւ այլ ասպարեզներում այդ վետինգը կիրառելը, որովհետեւ վերջին հաշվով պետական համակարգում պետք է աշխատեն այնպիսի մարդիկ, ովքեր բարոյապես հեղինակություն են վայելում հասարակության լայն շերտերում, որոնք երբևէ աղերս չեն ունեցել, ուրեմն նախկին իշխանության հանցագործությունների եւ հանցավոր արարքների հետ, եւ որոնք այդ ամենի հետ միասին նաեւ բարձր աստիճանի արեստավարժներ են, որոնք հասկանում են գործից։ Առայժմ այդքանը, բայց ես կարծում եմ, որ գիտեք ինչ, յուրաքանչյուր հեղափոխություն, ես այդ միտքը անպայման ուզում եմ
հնչեցնեմ։ Յուրաքանչյուր հեղափոխություն ունի իր օրինաչափությունները եւ հաջողված հեղափոխությունից հետո համաձայն այդ օրինաչափությունների հեղափոխության առաջնորդները պետք է կտրուկ քայլեր ձեռնարկեն եւ հիմնականում այսպես անկյունաքարային ասպարեզներում եւ այստեղ իհարկե առաջնահերթ խնդիր է բարելավել ուրեմն մեր դատա իրավական համակարգը։ Ես չգիտեմ, շատերը ասում են, որ մեր դատավորների թվում կան նաև պարկեշտ մարդիկ, նաև բարոյական մարդիկ եւ այլն, բայց չեմ պատկերացնում, որ Ռոբիկա Սերժիկական իշխանության օրոք որևէ պարկեշտ բարոյական անձնավորություն կարող էր արժանանալ դատավորի պաշտոնին։ Դա ուղղակի բացառվում է, ի սկզբանե բացառվում է, այնպես որ բոլորը պետք է հեռացվեն, ինչպես դատական էս դատարանների համակարգից, այնպես էլ դատախազության համակարգից։ Դատախազությունը ոնց կար այնպես էլ մնում է։ Ես մեկ անգամ, ոչ մեկ անգամ, մի քանի անգամ արդեն ասել եմ, մեկ անգամ ևս կրկնեմ, ինձ համար անհասկանալի է, թե ինչով է զբաղված պարոն Արտակ Զեյնալյանը, ինչով է նա զբաղված։ Միթե նա չի հասկանում, որ առանց ամբողջական փոփոխության, ինչպես դատախազության, այնպես էլ դատավորների դատարանների համակարգում, ինչպես նաև քրեակատորական հիմնարկների այս բարձրաստիճան պաշտոնյաների հեռացումից բացի ոչ մի բան չի փրկի դա։ Ինչպես որ կար, այնպես էլ մնում է շատ տեղերում։ Նույն դատախազները նույն պաշտոնների նստած են, նույն հանցագործները նույն պաշտոններում նստած են։ Չնայած նրանք վաղուց արդեն պետք է սկսեին հաց չորացնել, պատրաստվելով զբաղեցնել ուրեմն հանցագործներին համահունչ իրենց սենյակները, օթախները։ Այնուամենայնիվ եկեք համաձայնենք, որ ռևանշիզմը այսպես շատ դանդաղ, բայց կայուն գլուխ է բարձրացնում։ Ես չի ասի, որ գլուխ է բարձրացնում, իմ կարծիքով ձևացնում է, որ գլուխ է բարձրացնում, բայց ռուսերեն գիտեք ինչպես են ասում, «Ni tak strashen chort kakivo malyut»։ Հիմա մենք որ այս սատաններին նայում ենք, մենք իրենց հայացքներում միայն վախ ենք տեսնում։ Ես այնտեղ ոչ մի վճռականություն, ոչ մի այսպես սկզբունքայնություն, ոչ մի պայքարի ուրեմն այսպես պատրաստականություն չեմ տեսնում։ Շրանք բոլորը ծախված կոպեկներով, ծախված ինչ որ թափթփուկներ են, որոնք որևէ վտանգ չեն ներկայացնում։ Գիտեք ինչ, ժողովուրդը ամբողջապես, գրեթե ամբողջապես որոշել է գնալ ուրեմն ժողովրդավարության եւ առաջ խաղացման ճանապարհով։ Ժողովրդի դեմ խաղ չկա։ Երբ այն ժամանակները, այն տխրաարճակ ժամանակները հիշում եք, որ սրանք ասում էին՝ մեր դեմ խաղ չկա։ Հիմա դուք հասկանա, որ ժողովրդի դեմ խաղ չկա։ Այ իսկապես խաղ չկա ժողովրդի դեմ, ոչ մի տեսակի խաղ չկա։ Եղթով լավ մտածեն, հերթական իրենց այդ աջպարարությունները նախաձեռնելիս փոխտող մեծ լավ մտածեն։ Ամենախելոքները դրանցից ձենները կտրած իրանց տեղը վերընգած են, որտեղ հասկանում են, թե որքան շատ վայրահաճեն, այնքան ավելի խիստ կլինի պատիժը։ Իսկ պատիժից ոչ մեկը չի խուսափի, ոչ մի անձ։ Իդեպ վերջերս իր ելույթներից մեկում Էդուարդ Շարմազանը ակնարկեց, որ ներկայ իշխանությունների վարած քաղաքականությունը նոր դռներ է բացում պանթուրկիզմի համար։ Համամիտեք նման Էդուարդ Շարմազանովի միջալոց շատ լավ վարպետացել է հրատարակչական ասպարեզում եւ երբեմն իրեն նույնիսկ պատկերացնում է Տալեյրանի կարգավիճակում, որ ինքը այսպես հրետոր է, բանիմաց, հասկացող եւ այլն։ Երբ Շարմազանովը խոսում է պանթյուրքիզմի վտանգի մասին, նա հավանաբար մոռանում է, որ Ռոբիկ Սերժիկական այս քաղաքականությունը արդեն քիչ էր մնում, մի պահ հայ-հայեր ծախում էր Մեղրին, փոխանակում էր Ղարաբաղի հետ։ Բանա մոռացել է,
այդ դրվագը, պատմության այդ էջերը նա մոռացել է, եւ ինչ կլներ այդ պանթյուրքիզմի ճանապարհները ով էր բացելու։ Այդ Մեղրիի փոքրիկ այդ հատվածը պանթյուրքիզների համար ուղիղ ճանապարհ էր բացում Ադրբեջան, որից հետո կենտրոնական Ասիա եւ մինչեւ Չինաստանի տարածք, որտեղ ույգուրներն են բնակվում, ինչպես հայտնի է, մահմեդական ույգուրները։ Բայց այդ մասին Շարմազանովը մոռացել է, որ հիմա սկսել է շատ կները կարտայությանց էշեշ դուրս տալ։ Թող սկզբից մտածի, հետո խոսի։ Հեն էլ երևի ինչ ալիքով է խոսել, հեն իրանց առած ալիքներից մեկում էլ երևի։ Խելքը գլխին ալիք իրան եթեր կհատկացնի, կարծում եմ ոչ։ Իդեպ, ես կուզենայի, որ մի այսպիսի հարց էլ ձեզ տալ, ես գիտեմ, որ Հայաստանը սովորաբար ընդունված է ասել Քարաստան, եւ մեր երկրում միառիթով էլ դուք եք ասել, որ պետք է զարկ տալ բնական այդ մեծ պաշարների արդյունաբերությանը։ Կա ինչ-որ հեռանկար, որ դարվի։ Գիտեք, ես այս հարցում համամիտ եմ իմ կողմից շատ հարգված եւ բավականին մեծ հեղինակություն վայելող քաղաքագետ պարոն Լևոն Շիրինյանի հետ։ Իրոք, որ ժամանակին Հայաստանը Քարաստան էին նաև անվանում, եւ մեր երկրի քարերի, զանազան քարերի, զանազան տեսակի քարերի պաշարը անսահման է եւ անսպառ։ Եվ օգտագործելով ժամանակակից տեխնոլոգիաները, ես կարծում եմ, որ հնարավոր է բավականին արդյունավետ եւ լավ տեմպերով զարգացող այսպես արդյունաբերության ճյուղ հիմնադրել, ստեղծել եւ այդ ճյուղը առաջխաղացում կապահովի։ Իսկ դրա հետ զուգահեռ իհարկե նաեւ արդյունաբերության այլ ճյուղեր կարող են զարգանալ, եւ գլխավորը ի՞նչն է պարոն Շիրինյանի մտքի, որ մենք զարգացնենք մեր արդյունաբերությունը հիմնվելով հիմնականում մեր պաշարների վրա, այսինքն մենք ստիպված չլինենք ինչ-որ ներմուծումներ անել կամ ինչ-որ բաների սпасել, լավությունների եւ այլն եւ այլն։ Որքան մենք ինքնուրույն լինենք արդյունաբերության զարգացման շրջանակներում, այնքան հզոր կլինի մեր երկիրը, այնքան բաց կլինի մեր դեմքը աշխարհի առջև, եւ այդքան ավելի հզոր կլինեն մեր բոլոր փաստարկները, պահանջները, որոնք միշտ իրավացի են եղել, ինչպես մեր անցած պատմության ճանապարհի արդյունքում, այնպես էլ մեր բարոյական պահանջների իսկության եւ ճշմարտության տեսանկյունից։ Այնպես որ ես կարծում եմ, որ այո, արդյունաբերությունը պետք է զարգացնել հիմնականում այդ ճանապարհով, այդ սկզբունքներից ելնելով։ Դե փաստորեն հեղափոխությունը ձեզ հնարավորություն տվեց ժամկետից շուտ, ժամանակից շուտ հայտնվել ազատության մեջ, բայց հետաքրքիր է, մինչ օրս ինչի՞ չի լուծվում Հայաստանի Հանրապետության ձեր քաղաքացիության հարցը, այսինքն ինչու դուք լիարժեք քաղաքացիության անձնագիր չունեք։ Գիտեք ինչ, այդ հարցի պատասխանը ես էլ մինչ օրս չեմ կարողանում գտնել, չնայած ժամանակին ես դիմել եմ համապատասխան մարմիներին, պարոն Բիճախշյանի հետ մի երկու-երեք անգամ հանդիպել եմ, դա Օվերի պետն է այսօրվա, շատ պարկեշտ անձնավորություն է, բայց գիտեք ինչ, ինչ-որ խճճված հարցեր կան այս նախկին իշխանության կողմից ստեղծված օրենքներում, որոնք թույլ չեն տալի ինձ, Հայաստանում ծնված հայ ծնողների որդի, Հայաստանում իր կենսագրության ճնշող մեծամասնությունը անցկացրած քաղաքացու ստանալ լիարժեք քաղաքացիական անձնագիր։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում հիմա խորանամ այդ մանրուկների մեջ, բայց խոչընդոտը գիտեք ինչն է հանդիսանում, որ ես ժամանակին, ուրեմն, Իսպանիայում ստացել եմ քաղաքական ապաստան Ռուսաստանից, որովհետև
խորհրդային միության փլուզումից անմիջապես հետո ես գտնվում էի Ռուսաստանում եւ ուրեմն նոր անձնագիրս Ռուսաստանի անձնագիր էր։ Եվ երբ տեղի ունեցան ձեզ հայտնի իրադարձությունները Ռոբերտ Քոչարյանի հետ կապված, ինձ ձերբակալելու, հետո Հայաստանից վտարելու եւ այլն, ես հայտնվեցի Իսպանիայում իմ ընտանիքով եւ Իսպանիան ինձ հատկացրեց քաղաքական փախստականի կարգավիճակ։ Եվ այդ կարգավիճակն է, որ այսօր խոչընդոտ է հանդիսանում Հայաստանի ուրեմն իշխանության համար, հատուկ ծառայությունների համար, որ ինձ հատկացնեն նորմալ լիարժեք ուրեմն Հայաստանի քաղաքացու անձնագիր, որտեղ այն անձնագիրը, որ ես եմ կրում եւ որը ուժի մեջ է մինչեւ 2020 թվականի մայիս ամիսը, նա կիսատ-պռատ բան է, անձնագիր է, էլի, այսպես ՊՄԺ-ի անձնագիր։ Ես դիմել եմ 4 ամիս, գրեթե 5 ամիս առաջ, ես դիմել եմ նամակով հարգարժան Հայաստանի Հանրապետության նախագահ պարոն Արմեն Սարգսյանին, բայց մինչ օրս պարբերաբար ես զանգում եմ այդ ուրեմն պարոն նախագահի այդ աշխարհակազմի ծառայություններից մեկին, որին որ հանձնվել է այդ նամակը, եւ հարցնում եմ, թե ինչ եղավ, պարոն նախագահը կարող է ինձ ընդունել, թե ոչ, բայց ամեն անգամ նույն պատասխանն եմ ստանում, որ նախագահը ծայրաստիճան զբաղված է, շատ ժամանակ երկրում չի գտնվում, եւ մի խոսքով առ այսօր դեռ հնարավորություն չկա պարոն Վարդանյան ձեզ ընդունելու։ Ես հուսով եմ, որ մի գեղեցիկ օր գուցե պարոն Արմեն Սարգսյանը մի 5 րոպե հնարավորություն կունենա ինձ ընդունելու եւ իմ ոչ թե խնդրանք, այլ պահանջը լսելու համար, որովհետեւ ես միշտ ես ծնվել եմ Հայաստանում, ես միշտ եղել եմ Հայաստանի քաղաքացի ու միշտ էլ կմնամ այդպիսին, անկախ նրանից, թե իմ անձնագիրը ինչ գույնի կամ ինչ որակի կլինի։ Դե հուսանք, որ պարոն նախագահը կբարեհաճի ձեզ ընդունել։ Տեսնենք, Աստված ձեր ձայնը լսի, պարոն։ Եղավ, շնորհակալություն, մենք ձեզ հետ ինչպես պայմանավորվել ենք, հանդիպելու ենք մեկ շաբաթ անց, հաջորդ կիրակի, բայց սա չէ էականը, կարևորը այն է, որ ես զգում եմ, որ ձեր խնամքերությունը անսահման է, իսկ լավատեսությունը պարզապես հիացնող։ Շնորհակալ եմ, պարոն Ղուշյան, մեծ հաճույքով ձեզ հետ կհանդիպեմ մեկ շաբաթ անց։ Եղավ, պայմանավորվեցինք, սիրելի բարեկամներ, նախկին ռեժիմի թիվ մեկ քաղբանտարկյալ Արկադի Վարդանյանն էր այսօր մեր ծրագրի հյուրը։ Մնացեք դուք էլ լավատես, ծտեսություն։